Ռուսաստանը դիրքից է կախված այդ վտանգը։ Իրականում կարող է նպաստելը, այսինքն այնտեղ դոմինանտը այդ հարաբերություններում Ռուսաստանն է։ Եթե Ռուսաստանը թույլ չտա, որևէ վտանգ Թուրքիան Ղարաբաղի հարցում, այսինքն Ռուսաստանը պիտի զիջի, որ թուրքերը կարողանան իրենց նպատակին հասնել։ Հետևաբար այնտեղ ամեն ինչ կախված է Ռուսաստանից, նաև մեր երկրի, նաև Նախագահից, որտեղ թե որպեսի Մոսկվա ուժեղ դիրքով ներկայանա Հայաստանի նախագահը, պետք է վայելի ժողովրդի վստահությունը ունենա ժողովրդականություն, դե գիտեք նա ժողովրդի վստահությունը, չի վայելում ժողովրդականությունը, հավանաբար զրո է։ Հետևաբար այսպեսի նախագահ մենակ Հայաստանի համար չեմ ասում, բոլոր երկրներում, փոքր երկր լինի, մեծ երկր, միջազգային ասպարեզում հեղինակություն են վայելում այն նախագահները, որոնք երկրում ժողովրդականություն ունեն։ Կարո՞ղ եք ասել։